Ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալը լավ լուր հայտնեց armlife.ru-ն գրում է. ԱԱՑ-ն նախատեսում է սահմանապահ ծառայություն իրականացնող պայմանագրային զինծառայողների աշխատավարձը բարձրացնել, հասցնելով մոտ 210-ից 220 000 դրամի։ Այս մասին ասաց ԱԱՑ-ի տնօրենի տեղակալ Արամ Հակոբյանը ԱԺ պաշտպանության և անվտանգության ու ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշակման հանձնաժողովների համատեղ նիստում բյուջետային քննարկումներում։ Պատիվ ունեմիս Տիգրան Աբրահամյանը հարցրեց, թե արդյոք նախատեսվում է սահմանապահ զորքերում սպաների պայմանագրային անձնակազմի աշխատավարձի կամ հավելավճարների ավելացում։ Այդ հարցով զբաղվում ենք, տնօրենը հանձնարարություն է տվել, մենք մտածենք, թե ոնց են կարողանում իրավիճակը բարելավել կոնկրետ պայմանագրային զինծառայողների աշխատավարձների մասով, որովհետև բավականին ցածր է, ինչքան մենք ստուգել ենք մեր մյուս կառույցների համեմատ, մերոնք բավականին ցածր աշխատավարձ են ստանում, ասաց Հակոբյանը։